Մենք առաջիկայում նոր մեր ռազմավարության անպատասխան նոր բնության հատուկ պահպանվող տարածքների ստեղծման ծրագրեր պետք է իրականացնենք։ Այսօր արդեն իսկ ունենք նախագծված Ջերմուկը, Տաթև ազգային պարկը, մասնավոր կազմակերպությունների եւ անձանց կողմից ցանկություն է հայտնվել, որպեսզի իրենք նույնպես ներգրավեն պահպանության, բնության հատուկ պահպանության տարածքներ ստեղծելու հարցում, ինչը մեր կողմից խրախուսելի է, մասնավորապես այն ողջ տնտեսությունները, որ այսօր կան, դրանք վերափոխելով բնության հատուկ պահպանվող տարածքների, եւ սա չափազանց կարեւորում եմ, ու ուզում եմ նաեւ առաջին անգամ այս ամբիոնից հայտարարել, որ նման նախաձեռնություն նաեւ ցուցաբերել է պարոն Գագիկ Ծառուկյանը, ինչը մեր համար չափազանց գնահատելի է, երբ որ ներդրում է կատարվում բնության հատուկ պահպանվող տարածքներում տարածքներ ձևավորելու և պատշաճ պահպանություն իրականացնելու հարցում։